Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտն են Աթիրայ Իսրաֆիլը եւ Սաբինա Բայրամը։ Ադրբեջանը տարիներ շարունակ ենթարկվել է Հայաստանի կողմից ռազմական ագրեսիայի։ Օկուպացիայի ընթացքում մեր ժողովրդի դեմ իրականացվել է էթնիկ զտման քաղաքականություն, կատարվել են բազմաթիվ ռազմական եւ մարդկության դեմ ուղղված հանցագործություններ։ Այս փաստերը միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքների հիմնարար սկզբունքների ակնհայտ խախտում են։ Այս մասին ասված է նախագահ Իլհամ Ալիևի Բաքվում կայացած ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ պայքարող իրավապահ մարմինների գլոբալ գործողությունների ցանցի 6-րդ լիագումար նիստի մասնակիցներին ուղղված ուղերձում։ Իր ուղերձում պետության ղեկավարը նաև նշել է. տարիների ընթացքում օկուպացված տարածքներում ապօրինաբար շահագործվել են մեր բնական պաշարները, տիրել է լայնածավալ կոռուպցիա։ Վերջապես 2020 թվականի հայրենական պատերազմի եւ 2023 թվականի հակահաբեկչական գործողության արդյունքում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը լիովին վերականգնվեց։ Օկուպացիայի ավարտը նոր փուլի սկիզբն էր, որը ուղեկցվեց ինքնիշխանության եւ արդարության վերականգնմամբ։ Ազատագրված հողերի վերափոխումը մեր պետական քաղաքականության հիմնական հենասյուներից մեկն է։ Այսօր Ադրբեջանը շարունակում է իր կառուցողական ջանքերը տարածաշրջանում երկարատև խաղաղության եւ կայունության հասնելու համար, ասված է ուղերձում։ Իսպանիա պաշտոնական այցի շրջանակներում Ադրբեջանի Միլլի Մեջլիսի նախագահ Սահեբա Գաֆարովան հանդիպել է Իսպանիայի Սենատի նախագահ Պետրո Ռոլանի հետ։ Ինչպես հայտնել են Միլլի Մեջլիսում, ողջունելով Ադրբեջանի խորհրդարանի խոսնակին, Պետրո Ռոնալը հետաքրքրություն է հայտնել երկու երկրների միջև հարաբերությունների հետագա ընդլայնման հարցում։ Նա ընդգծել է, որ Սենատը մեծ նշանակություն է տալիս միջխորհրդարանական կապերի ամրապնդմանը եւ պատրաստ է աջակցել կառավարությունների միջև համագործակցությանը։ Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարության ղեկավար կազմը պաշտոնական այցով գտնվում է Թել Ավիվում։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունում։ Այցի շրջանակներում Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարար գեներալ-գնդապետ Զաքիր Հասանովը հանդիպել է Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացի եւ Իսրայելի պաշտպանության բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Էյալ Զամիրի հետ։ Հանդիպումների ժամանակ հատուկ նշվել է Ադրբեջանի եւ Իսրայելի միջև հարաբերությունների բարձր մակարդակը եւ տեղի ունեցել մտքերի մանրամասն փոխանակում երկկողմ ռազմական համագործակցության զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Մայիսի 19-ից 23-ը Բաքվում ընթանում է ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ պայքարի գլոբալ իրավապահ ցանցի ղեկավար կոմիտեի 6-րդ լիակումար նստաշրջանը եւ 10-րդ նիստը։ Ինչպես հայտնել են գլխավոր դատախազությունից, միջոցառումների շրջանակներում Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը հանդիպել է Վիետնամի գլխավոր դատախազի տեղակալ Նգույեն Գուանգ Դունգի գլխավորած պատվիրակության հետ։ Հանդիպմանը Քամրան Ալիևը հյուրերին մանրամասն տեղեկացրել է մեր երկրում կոռուպցիայի դեմ պայքարի, թափանցիկության ապահովման եւ իրավական բարեփոխումների ոլորտում ձեռնարկված միջոցառումների մասին։ Նա իր հերթին ընդգծել է Ադրբեջանի եւ Վիետնամի իրավապահ մարմինների միջև փորձի փոխանակման շարունակականության կարևորությունը։ 2026 թվականին Բաքվում կկայանա Իսլամական համագործակցության կազմակերպության անդամ երկրների հակակոռուպցիոն մարմինների ղեկավարների երրորդ հանդիպումը։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը, Կատարի վարչական վերահսկողության եւ թափանցիկության վարչության ղեկավար Համադ բին Նասեր Ալ-Միսնադի հետ հանդիպման ժամանակ։ Քամրան Ալիևը նշել է Ադրբեջանի եւ Կատարի միջև ամուր քաղաքական համագործակցության արկայությունը, ընդգծելով երկկողմ կապերի կարևորությունը տարբեր ոլորտներում։ Նա բարձր է գնահատել երկու երկրների միջև բարեկամական եւ գործընկերային հարաբերությունները, հատուկ ընդգծելով Իսլամական համագործակցության կազմակերպության անդամ երկրների հակակոռուպցիոն մարմինների ղեկավարների երրորդ հանդիպման 2026 թվականին Բաքվում անցկացման կարևորությունը։ Գլխավոր դատախազը նաև նշել է Գլոբ ցանցի եւ այլ միջազգային հարթակների շրջանակներում համագործակցության ընդլայնման կարևորությունը։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարականների համաձայն շարունակվում է նախկին ներքին տեղահանվածների մեծ վերադարձը օկուպացիայից ազատագրված տարածքներ։
Աղդամի շրջանի Քենգերլի գյուղ տեղափոխվող ընտանիքները նախկինում ժամանակավորապես բնակվել են երկրի տարբեր շրջաններում, հիմնականում հանրակացարաններում, առողջարաններում եւ վարչական շենքերում։ Այս փուլում գյուղ է վերադառնում 50 ընտանիք, ընդհանուր առմամբ 207 մարդ։ Հայրենիք վերադարձող բնակիչները շնորհակալություն են հայտնել նախագահ Իլհամ Ալիևին եւ առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևային պետական համակողմանի հոգատարության համար։ Նրանք նաև երախտագիտություն են հայտնել Քաջարի ադրբեջանական բանակին, մեր հողերը օկուպացիայից ազատագրած հերոս զինվորներին ու սպաներին եւ հանգստություն մաղթել զոհված նահատակների հոգիներին։ Հիմա իմ թորները կտեսնեն իրենց հայրենի Աղդամը, ասել է Թավատ Ալլահվերդիևան, Աղդամի շրջանի Քենգերլի գյուղ վերադարձած նախկին ներքին տեղահանվածներից մեկը։ Այս տարվա հունվար-ապրիլին Ադրբեջանը արտասահմանյան երկրների հետ իրականացրել է 16,917 միլիարդ Միացյալ Նահանգների դոլարի առևտրային գործառնություններ, ինչը 24.1%-ով ավելի է, քան 2024 թվականի նույն ժամանակահատվածում։ Այս մասին նշվում է Պետական մաքսային կոմիտեի հաղորդագրության մեջ։ Արտաքին առևտրաշրջանառության կառուցվածքում արտասահման գործառնությունները կազմել են 8 միլիարդ 785 միլիոն ԱՄՆ դոլար, իսկ ներմուծման գործառնությունները 8 միլիարդ 133 միլիոն դոլար։ Անցած տարվա ընթացքում արտահանումն աճել է 7.5%-ով, իսկ ներմուծումը 49%-ով։ Արդյունքում արտաքին առևտրում ձևավորվել է 652 միլիոն դոլարի դրական մնացորդ, ինչը ավելի քան 4 անգամ պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշոնե թերակղզում գիշեր անձրև կտեղա, թերակղզով որոշ հատվածներում տեղումները կլինեն ինտենսիվ, քամին հյուսիսարևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-18 աստիճան, ցերեկը 21-26 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասվում է անձրևոտ եղանակ, առանձին վայրերում տեղումները կլինեն ինտենսիվ, կդիտվի կարկուտ եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 13-17, ցերեկը 22-27 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 5-10 աստիճան, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքեդիում սպասվում է 9-11, Աղդամում, Ֆիզուլիում 12-21, Ջեբրայիլում, Զանգիլանում, Գուբատլիում 11-14, Լաչինում եւ Խելբաջարում 4-15 աստիճան տաքություն։ 102.7 FM